մենք Թուրքիայի հետ շատ լավ երկխոսություն ունենք եւ Թուրքիան կարեւոր դերակատարություն պիտի ունենա նաեւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում եւ ես կարծում եմ, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների մակարդակը նախ եւ առաջ մենք պետք է հասցնենք օրինակ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մակարդակին։ Օրինակ, չունենալով երկուսի հետ էլ դիվանագիտական հարաբերություններ, Հայաստանը Թուրքիայի հետ շատ ավելի առաջ գնացած հարաբերություններ ունի եւ շատ ավելի կարծես մեզ հաջողվում է ընդհանուր լեզու գտնել, հասկացողություն գտնել, քան Ադրբեջանի հետ։ Եվ մեր խնդիրը պիտի լինի այս երկու հարևաններին գոնե նույն հավասար հարաբերությունների որակ ապահովել, անկախ նրանից դիվանագիտական հարաբերությունները ինչ ինտենսիվությամբ եւ ինչ խորությամբ կհաստատվեն։ Գալով բուն նպատակին, կարծում եմ, որ Ալիևին շատ օգնում են մեր ներքին պետության հակառակորդները եւ զգալով, որ նրանց համար ուրեմն Ալիևի խոսքը տիրաժավորող շրջանակների պակաս չունենք ներսում եւ մեր ներքաղաքական կյանքը ցնցումների ենթարկելու համար ըստ էության անսպառ ուրեմն սնունդ է ապահովում Ալիևը։